Մենք հիմա բարձրանում ենք պարոն Աբրամյանի հետ, ճիշտն ասած, նախ մի հատ որոշենք, տեսնենք իրանք ինչ կարծիք են։ Սենց ժողովրդին չի լինի, չի եղնի, որ ժողովրդին սենց անորոշ պահենք։ Բարդությունները և դրանից բխող հետագա ռիսկերը ունենալ, որ հանդիպենք, քննարկենք, որպեսզի Հա, այլ հարցեր կան։ Ես ձեզ ցանկություն եմ հայտնել առաջի օրը ընդունելու։ Դուք, չգիտեմ, որ հոսանքներին գնացիք ընդառաջ, լսեցիք այս այն մարդկանց և ցանկություն չհայտնեցիք հանդիպելու։ Բա վարչապետը որ իջնի ներքև։ Վարչապետը կարող է յուրաքանչյուր պահ էլ իջնել, բայց մեր ներքևում մենք փողոցում չենք քննարկելու այն խնդիրները, որ ձեզ հուզում է։ Դրա համար ձեզ ասացի, հավաքվեք ձեր ներկայացուցիչները, բարձրացեք, քննարկենք։ Նորմալ, կառուցողական, նաև մարդկային հաշվի առնող հարաբերությունները։ Այդ ձևաչափով մենք ոչ մեկս հաջողության չենք հասնի։ Մեր բոլոր նպատակն ինչ է։ Մեր նպատակն է, որ դուք աշխատեք, արարեք, ապրեք, ձեր ընտանիքները պահեք։ Մենք ոչ ենք ձեր թշնամին։ Հակառակը, մենք ուզում ենք նորմալ պայմաններ ձեր համար ստեղծենք։ Չորսը հարցադրում եք արել։ Առաջինը ոսկու հարցը պարոն Միրումյանին հանձնարարեցի, կհանդիպեք, կպայմանավորեք, կգաք ինձ առաջարկ կանեք։ Օբյեկտիվ գնացեք, հիմնավորեք ձեր պրոբլեմը։ Մեկ։ Երեք հարցերի մասին ես երկուշաբթի երեկոյան ձեզ կպատասխանեմ։ Պայմանավորվեցինք։ Պես է, շնորհակալություն։